We are engineers. And we've come... Մենք ինժեներներ ենք, from եկել ենք Սովետական Հայաստանից. Armenia. Very good. Sit down, please. Ladies and gentlemen, you may have a free talk. Այժմ անցնում ենք ազատ զրույցի. Miss Helen, the screen. Disneyland. I'm very glad I want to get be in. Here. It's a wonderful place. There are many interesting animals, but I'm afraid of them. Don't be afraid of them. They're mechanical. Forget it. There is pretty good yard. Come on, everybody. Oh, ladies, I invite you for a boarding on them. Oh, yes, please. Երբ է գնում։ Շուտով երևի։ Մեբելդ ինչ ես անելու։ Ինչ մեբել։ 3 տարով գնում ես։ Տանը կահույքը ինչ պիտի անես։ Ռուբեն ջան, ես գա։ Սպասիր օրեղ բար։ Լսիր, մի բան ասեմ, չզարմանաս։ Արի գնի ծախի օրեղ բոլուս։ Մեկը գնաս կաս նորն ես առնելու։ Մարդը պատրաստ եկելա ուզածը գիննել կտա։ Արդեն մոտենա։ Արի օրեղ բար։ Հիմի կարող եմ սկսեմ։ Հա, հա, իհարկե կարող ես։ Խոսի։ Բարև, Բալա ջան։ Բարև ձեզ։ Տես թե ինչ եմ ասում։ Ես Գյորգի Կարպիշն եմ։ Կիրովաբացը տեղափոխվել ենք Երևան։ Բնակարանի գրանցումի բանի հարցը մատաղել եմ Ռուբիկից լուծելա։ Բայց դե ամենակարևորը։ Որի՞ խոսքը։ Կարճ։ Հա, կարճ։ Հա, դե որ կարճ, Բալա ջան։ Մեբիլդ պիտի վաճառես մեզ։ Քո բանը չի։ Բանալին հարևանիդ մոտա չէ։ Ես կազմակերպեմ էլի։ Եղավ։ Ռուբիկ ջան, ասա որ փողնել պատրաստա գլխանց։ Լսում ես։ Այ Ռուբո ջան, բայ ես կահույք ծախող եմ։ Գնանեք։ Արամ, չեմ կարող։ Կուզեք նվիրեմ։ Արամ, որոգ բորոն եղացինք։ Որոգ բորոն եղացինք արա։ Ինչ արած։